Մաղավուսցի այս փոքրիկ զինվորը տարիներ անց հերոս դարձավ։ Հերգած եղբայրի։ Միայն թե քույրը հիմա նրան գրկել չի կարողանում։ Ցավագիս ենք մեկտեղ, սառած մարմնիդ ես հուր կտա։ Հասմիկը մտքերը թղթին հանձնելով է հուր տալիս եղբոր սառած մարմնին, գիրք է գրել Իլիայի մասին։ Այնտեղ տեղ են գտել իմ օրագրային գրառումները, բանաստեղծություններ, հուշագրություններ նվիրված Իլիային ու նաև լրագրող գործընկերներիս անդրադարձները։ Իլիան վոլեյբոլիստ էր, ստեղծագործող, սպորտային ու ինտելեկտուալ մրցույթների մասնակից։ Պարգևները նրա կյանքում շատ են նաև հետմահու։ Արցախցի տղան Արցախի համար կենաց մահու կռիվ է տվել, անգամ վիրավոր։ Ձեռնամարտի մեջ են մտել այդ թուրքերի հետ։ Մորը հետո են պատմել, որ նորակոչիկ որդին 44 օրյա պատերազմի առաջին օրերից է առաջնագծում եղել, կռվել թե Հադրութում, թե Մարտունիում, թե Շուշիում։ Ասում են Բերդաքաղաքում կռիվ է տվել անգամ այն պահին, երբ հրամանատարը լքել էր իր զինվորներին։ Պատերազմի վերջին օրն է, թշնամու գնդակը խոցել Իլիային։ Ես ուզում եմ, որ գիրքը կարդացողները իմանան, որ լավագույն տղերքը միշտ թիկունքից են խփվում։ Նրանք ուզում եմ նաև բոլոր իմանան, որ մեր տղաները միջև վերջ պայքարել են։ Հաղթանակի հավատով են պայքարել, քրոջ համոզմունքն է։ Տղաները գիտեին, որ միայն հաղթանակից հետո իրենց հայրերը արտասվելու չափ չեն կոտրվի։ Մայրերն այնտեղ կապրեին, որտեղ տուն ու տեղ են դրել։ Բռնագաղթից առաջ 44 օրյա պատերազմից հետո Իլիայի ընտանիքը ռմբակոծված Մարտակերտ էր վերադարձել։ Տան նկուղում էր տեղավորվել, այնտեղ էին ուզում ապրել, քանի որ որդուն ներկայությունն այնտեղ էին զգում։ Քանի որ այդ տան մեջ Իլիայի շունչն էր, Իլիան ապրել էր այդտեղ։ Տան ճանապարհով քայլելուց ես Իլիայի քայլաստեղերով էի քայլում, ու չէի կարավոր չգնայի։ Իմ նկարած նկարի հիման վրա ստեղծվեց շապիկը գրքի։ Իլիայի սիրտը Շուշիում է, համոզված են ընկերներն ու հարազատները։ Դրա համար փորձեցի սրտի զարկերի միջոցով ղազանչեցոցի ուրվագծերը իր սրտի զարկերի մեջ ստանալ։ Որոշել էի շատ մեծ տպականակով տպագրել գիրքը և Արցախի դպրոցներում այն տարածել։ Կգա այդ օրը, ու եղբոր մասին գիրքը կհասնի Բերդաքաղաք, հավատում է Հասմիկը։ Իլիան մնաց Արցախում, Արցախն էր հերվում։ Բայց նա գիտի, Արցախը հերվում չի մնա, եթե չհամակերպվենք այն հերվում թողնելու մտքի հետ։ Արփիս Քեսյան, Էդգար Ղուշյան, Առաքել Օհանյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։